Աստղիկ բժշկական կենտրոնի սրտաբանական առիթմոլոգիական բաժանմունքի նախաձեռնած սեմինար քննարկմանը մեկ հարկի տակ էին հավաքվել հանրապետության տարբեր հիվանդանոցների սրտաբաններ, թերապևտներ, ընտանեկան բժիշկներ եւ ուսանողներ։ Սեմինարի ընթացքում ներկայացվել են առիթմոլոգիական եւ ինվազիվ սրտաբանության վերջին տարիների նորամուծությունները։ Սեմինարի նպատակն է ցույց տալ, թե ինչ է իրականացվում աշխարհում սրտաբանության եւ առիթմոլոգիայի բնագավառում։ Բժիշկները քննարկել են միջամտական առիթմոլոգիայի նորամուծությունները, կարդիոգեն թրոմբոէմբոլիզմի ոչ դեղորայքային կանխարգելման եւ արտասրտային վիրահատությունների ժամանակ սիրտ-անոթային ռիսկի գնահատումը։ Պիտի հասցնենք սրտի վիրաբուժությունը այն ասպարեզի մեջ է, որ դրսից հիվանդները ստեղ կան, ոչ թե ստեղից հիվանդ կնան։ Զեկույցներով հանդես եկան ինվազիվ առիթմոլոգ, էլեկտրոֆիզիոլոգ Պողոսյանը, սրտաբան առիթմոլոգ Հայրապետյանը եւ Մոսկվայի կանխարգելիչ բժշկության ինստիտուտի ինտերվենցիոն առիթմոլոգիայի բաժնի վարիչ, ինվազիվ առիթմոլոգ, էլեկտրոֆիզիոլոգ Կարապետ Դավթյանը, որը Հայաստանի մասնագետներին ներկայացրեց ոլորտի նրբություններն ու փորձը։ Կարապետ Դավթյանը համատեղության կարգով նաեւ աշխատում է Աստղիկ բժշկական կենտրոնում։ Բժիշկների իրանց հետաքրքրվածությունը խոսում է նրա մասին, որ թեման անշուշտ արդի է, իրանց բոլորին հետաքրքիր է։ Սա Աստղիկ բժշկական կենտրոնի կազմակերպած հոբելյանական 100-րդ սեմինարն է։ Նախկին սեմինարներին մասնակցել են մասնագետներ նաև Միացյալ Նահանգներից եւ Չեխիայից։ Կլինիկան շարունակելու է կազմակերպել նոր սեմինարներ, որոնք թույլ են տալիս համակայլ լինել բժշկական տեխնոլոգիաների զարգացմանը։ Առաջինը կիրառել ոլորտի նորույթները ու խթանել շարունակական բժշկական կրթությունը եվրոպական եւ ամերիկյան չափանիշներին համապատասխան։ Արման Մալխասյան, ժամը լրատվական։